Բարի երեկո իմ շատ սիրելի հեռուստադիտողներ։ Եթե դուք էլ եք առավոտյան արթնանում ժպիտով և սիպիկների դայլայլից, խոհանոցում ձեզ ողջունում է ձեր կինը կաթով, մեղրով և փանքեյքով, իսկ երկրորդ հարկից իջնում են ձեր երեխաները, համբուրում են ձեզ և վազում են դասի, ապա էդ ի՞նչ գովազդում եք դուք ապրում։ Շուտ անջատեք ու միացրեք առաջին ալիքը, որովհետև մենք սկսում ենք այլ կերպը։ Միանգամից անցնեմ մեր հյուրերին։ Այսօր նույն թիմում խաղալու են Ռոման Բաբայանը, այլ կերպ ասած աշխարհում առաջին կծու ծիծակներ աճացնող դերասան։ Մենք ձեր մասին ամեն ինչ գիտենք։ Եվ Լուսինե Կոստանյանը, այլ կերպ ասած Երևանի վարդագույն տիկինը։ Իսկ նրանց դեմ խաղալու են Ծովինար Մարտիրոսյանը, այլ կերպ ասած միակ ծովը, որ ունեն հայերը։ Եվ Նարեկ Հայկազյանը, այլ կերպ ասած միակ մարդը, ով կարող է հանգստացնել Ծովինարի փոթորկումները։ Իսկ հաղորդումը կվարի Տարոն Իսպիրյանը, այլ կերպ ասած քո էն ընկերը, որ արդեն 30 տարի է ամեն երկուշաբթիից որոշում է սպորտով զբաղվի ու չի զբաղվում։ Բարի երեկո, ընկերներ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Սենց էլ գնա վատ։ Սենց էլ գնա վատ է, այդ ավելի։ Ես գիտեմ, որ դուք այլ կերպի գուրուներ եք, մանավանդ Նարեկը, գիտեմ, որ շատ հանգիստ խաղացող է, երբեք չի ներվայնանում։ Ընդհանրապես։ Այո։ Այդպես է։ Այո, այո։ Իսկ ձեր տանը որ վեճեր են ծագում միայն այդ դեպքում է, թե ուրիշ դեպքեր էլ է լինում։ Ուրիշ դեպքեր էլ են լինում։ Բայց ավելի վախենալու է, երբ որ ինքը այլ կերպի ժամանակ է ջղայնում։ Դա մեր հարևանները, այո, կփաստեն։ Կփաստեն, Այո, հասկանալի է։ այո։ Ես հնչեցնեմ առաջին փուլի կանոնները ու սկսենք։ Առաջին փուլ խաղում ենք այլ կերպ։ Մասնակիցներին տրվում են քարտեր, որոնցից յուրաքանչյուրի վրա գրված է 7 բառ։ Նրանք պետք է 1 րոպեում կարողանան թիմակցին բացատրել այդ բառերը այլ կերպ, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Բացատրելիս քարտի վրա գրված բառերի հերթականությունը պահպանելը պարտադիր չէ։ Եթե քարտի բոլոր 7 բառերը գուշակել են, իսկ ժամանակը դեռ չի սպառվել, մասնակիցն իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը մեկ միավոր է։ Ընկերներ, հերթականություն պետք չի պահել, միշտ գտեք ավելի դյուրին, հեշտ բառերը, որ արագ շարժվեք առաջ։ Հիմա պետք է որոշենք ով է սկսում առաջին փուլը։ Քար մկրատ թուղթի շնորհիվ պետք է որոշենք, ամեն թիմից մեկական մասնակից, Չինգաչունգ ենք չունգաչունգ է անում և հասկանում ենք, Արի։ Դուք եք, խնդրեմ, մեկից, մեկից, հաղթողը կորոշի։ Չինգաչունգ։ Հա։ Չինգաչունգ։ Հա, շատ լավ է, շատ լավ է, այս Ռոմանը կարծես թե առաջին հաղթանակը գրանցեց, որոշեք, դուք եք ուզում սկսել, թե կզիջեք։ Զիջում ենք։ Չէ, կարող եք զիջել հակառակորդ թիմին անգամ։ Չէ, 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 թող Լուսինեն սկսի խաղը։ Լուսինեն։ Ես բացատրեմ։ Դուք բացատրեք, այո, Լուսինե, մաղթում եմ լավ խաղ, տալիս եմ 60 վայրկյան։ 1 րոպեն տրված է, մաղթում եմ հրաշալի խաղ։ Գնացինք։ Դու ինչ ես։ Դերասան։ Չէ, մարդ։ Ապրես։ Ինչի վրա են խորովածը հագցնում։ Շիշ։ Հայերեն։ Շշի։ Մյուս բառը։ Մյուս բառը հայերեն ավելի գիրք։ Դու մի հուշ։ Խորովածը ինչի վրա են հագցնում, այ տղա։ Խորովածը։ Մսերը։ Լավ։ Մսերը, որ չէ, հիշում, անցի։ Անցեք հաջորդ բառը։ Մարդիկ, որ լքում են իրենց երկիրն ու գնում են ուրիշ տեղ ապրելու, ինչ են կոչվում։ Չէ, գնում են ապրելու, լքում են։ Հա։ Ինչ են, ասենք պատերազմա թողում գնում են։ Լուսինը շատ Անցեք հաջորդ ուրիշ բառը, ավելի հեշտ բառեր գտեք։ Ռոմանը դեռ լարված է։ Ինչ է երակներովը թոսում։ Արյուն։ Ահան, որ բարձրանում է, ինչն է բարձրանում։ Սպիտակու։ Արյան ինչն է բարձրանում, որ չափում են։ Ճնշում։ Այո, ամբողջը ասա, Արյան ճնշում, ասա, շարունակ։ Այն մարդիկ, ովքեր կանխագուշակումներ են անում, ինչ են կոչվում։ Գուշակ։ Դրա մյուս բառը Աստվածաշնչում է օգտագործվում հաճախ։ Ասա, ավելի Ռոման արդեն ներվայնում։ Որ ջուր է լցվում սեղանից։ Ստոպ, ավարտվեց ժամանակը, Ռոման, այնքան հեշտ բառեր չգուշակեցիք։ Հա, համաձայն եմ։ Երկու միավոր վաստակեց։ Հանգստությունից, էս ինչ Առանձին հանգիստ է, խնդրեմ։ Ոչինչ, Ռոման, չմտածես։ Եկեք ծափարենք ամեն դեպքում երկու միավորի համար։ Երկու միավոր, ինչը շատ լավ է։ Շամփուր։ Շամփուր։ Միսը ինչի վրա են քաշում։ Շամփուրի։ Շամփուրի։ Մարգարեն չգուշակեցիք։ Բայց ոչինչ, հեսա տեսնենք նրանք ինչպես կխաղան։ Տեսնենք։ Խաղացած Ծով խաղը ջան, ինչ եմ անում։ ձեր հերթն է։ Մի լարվեք, մոռացեք, որ ձեր, նայեք ոնց է նայում, արդեն մարդ վախենում է։ Մի նայեք այդ կողմ։ Սենց համեստ գլուխը կղ սեղանին նայելով բացատրեք, որպեսզի չխանգարի նրա էմոցիաները։ Ձեզ դուք ունեք 60 վայրկյան, մաղթում եմ լավ խաղ։ Գնացինք, մի խանգարեք, Ռոման։ Որտեղ ինչ որ բաներ են սարքում, տեխնիկա, չգիտեմ ինչ, ամեն ինչ։ Աշխատանքի հոմանիշն ասա։ Աշխատավայր։ Չէ, աշխատանքի հոմանիշը, աշխատանքի ինչ, ուր ես գնում դու ամեն առավոտ։ Գործի։ Ահա, բան, որ մեջը բան է։ Գործարան։ Այո, ճիշտ է, գնացինք։ Լսի, որ լավաշ են մեջը։ Թոնիր։ Ապրես։ Ապրես։ Լսի, որ գնում ես պրոսպեկտով դեպի Սունդուկյան թատրոն։ Կամուրջ։ Ոչ, այնտեղ Շուկա։ Չէ, մի հատ լսի։ Դե արագ ասա, այնտեղ ինչ։ Վայ։ Շարունակեք, շարունակեք։ Ծովի մեջ ինչ կա։ Ձուկ։ Ապրես, որ պրոսպեկտով։ Ձկան խանութ։ Այո, լսի, բանը, ինչ են ասում, ինչ եթեր են մաղթում, ինչ Բարի եթեր։ Ոչ, ինչ եթեր են Լավ մաղթում։ եթեր։ Չէ։ Ոչ, ինչ եթեր։ Անգիր արա դերසոր, մենք մաղթում ենք ձեզ ինչ Ինչ եթեր։ եթեր։ Կանաչ ինչ եթեր են մաղթում։ Ուրիշ։ Վայ Աստված։ Ուրիշ ասա։ Վայ։ Ստոպ, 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 ստոպ։ Ինչ եթեր։ Անխափան եթեր, Անխափան եթեր։ անխափան։ Խնդրեմ, չնչին հաշիվը։ Չնչին հաշիվը 3 միավոր, որը ձեզնից 1 միավորով ավել է։ Կանգնում է։ Մոստի, Բայց շատ լավ բացատրում է։ Շատ էլ լավ Այ հեսա պետք մեր հաղորդմանը, սիրելի ընկերներ։ Այս այդ խաղաղ, սեն ժպիտով։ Չես թողնում անցնի։ Նայեք, նեղացել է։ Խնդրում եմ, նորմալ երեխեքը ձեզ տունը սպասում։ Երեխեք էլ մեզ չեն էլ սպասում։ Արդեն գիտեմ, որ դուք եկել եք այս հաղորդման, ու դժվար թե միասին վերադառնաք։ Դե լավ, 3 միավոր, առայժմ առջևում եք հաշվի մեջ, այնպես որ Ռոման, հերթը ձերն է, դուք պետք է հիմա լավ արդյունք գրանցեք։ Խաղանք երես։ Տալիս եմ 1 րոպե ժամանակ, մաղթում եմ նմանատիպ էմոցիաներով խաղ։ Գնացինք։ Բոլտը քանդում են։ Մսակերչի։ Կերբառը օգտագործել եք, բառարմատ եք օգտագործել, անցեք հաջորդ բառին։ Տնօրենի Օգնականը։ Ճիշտ է, օգնական, ճիշտ է, ճիշտ է։ Շարունակենք։ Ջրի մեջ է ինքը քշվում։ Կաճեր։ Չէ, չէ, ջրի մեջ, ամենահայտնի։ Ապրես։ Հարսանի։ Հա, բա ասել եք հարսանիք բառը, անցեք հաջորդ բառին, ափսոս։ Գործարանը հիշում ես։ Դրա էլի նման։ Աշխատավայր։ Ահա, չէ, մի հատ ուրիշ, դա էլի ինչ որ գործիքներ են ստեղծվում։ Ինչ ա դա կոչվում։ Ինչ ա կոչվում։ Ասպա դրել են հերթի տակ, ինչ են անում են, որ ինքը անդադ նույնիսկ գալիս է։ Գործարանում ինչ է։ Լավ, վերջին բառը, վերջին բառը գոնե բացատրեք։ Բան անում, դու մի հատ ինչ որ սխալ ես արել, ես քեզ ինչ եմ անում։ Ներում ես, ներել։ Ներել, ճիշտ է, ստոպ, ժամանակն ավարտվեց, ոնց ա նայում։ Բոլորինը 1 րոպե, Ռոման, խնդրում, կարող եք ստուգել։ Ո՞րն էր։ Գործան արտադրամաս։ Արտադրամաս։ Դուք վաստակեցիք 3 միավոր, ընկերներ։ Լեգենդար Նարեկ Հայկազյանի հերթն է։ Պատրաստեք, Նարեկ ջան։ Ես ձեզ տալիս եմ 60 հատ 1 վայրկյան։ Գնացինք։ Ես ինչ եմ ուզում սարքեմ։ Տուն, առանձնատուն։ Ճիշտ է, բրավո։ Մենք որ իրար սիրեցինք, հետո ամուսնացանք, արարողությունը ինչ։ Հարսանիք։ Ճիշտ է, բրավո։ Որ մեկին տանում են բանտ, ինչ ա ինքը համարվում։ Հանցագործ։ Ուրիշ, որ արդեն բանտում է։ Նստած։ Եվ նստում է, ինքը ինչ ա համարվում։ Մի րոպե։ Լավ, Ավստրիան, Եվրասիան, Աֆրիկան, իրանք ինչեր են։ Երկրներ։ Իա, լուրջ։ Մայր ցամաք։ Այո, ճիշտ է։ Որ գլխիս տակ դնում եմ, ինչ եմ դնում, իսկ իրա վրա ինչ ես քաշում։ Բարձի երես։ Ճիշտ է, բրավո։ Որ մի քիչ գումար եմ պահում։ Խնայել։ Երկար է դրա։ Խնայողություն։ Ճիշտ է, ճիշտ է։ Իսկ որ այդ ամեն ինչ, այդ գումարը ինչի համար է։ Այդ գումարը ինչի համար է։ Ծախսել։ Ապրես։ Ծախսել։ Վերև բարձրացեք, այնտեղ բառ ունեք բաց թողած։ Ո՞րն եմ բաց թողել։ Բանը։ Բան մարդուն, որ տանում են բանտ։ Նստեց։ Ինչ են անում իրան։ Օրինակ տալիս են տնային։ Կալանք, կալանավոր։ Հրազդանը։ Ավարտվեց, առանձին դրեք, այդ խաղակարտը այլևս վավեր չէ։ Դուք հիմա հասկանում եք, ես ոնց եմ տանը։ Խնդրում եմ, էլ իմ վրա մի գոռացեք, Ախր ժողովուրդ ջան, ես ինչ մեղք ունեմ, որ դուք եք իրար ընտրել։ Վեցն էլ ճիշտ եք կռահել, ինչ եք կռվում։ Չէ, բայց տեսար, ես ինչ ճիշտ էի։ Շատ լավ է խաղում, իրավունք ունի սենց ներվայնանալու, բայց դուք էլ շատ լավ խաղացիք, գուշակեցիք 7 միավոր։ Վախից եմ գուշակում։ Լուրջ եմ ասում, ես էլ եմ վախում, ուզում եմ սաղ բառերը ես ասեմ, որ արագ անցնենք։ Բայց լուրջ վախից է գուշակում։ Էս ականջս էլ չի լսում։ Չգիտի, ուրեք ավտոմատ ասում ենք։ Կալանավոր։ Կալանավորները տենց չեն անում, որ գնում են բան։ Լավ, ընկերներ, դուք վաստակեցիք 7 միավոր, ծափահարությունների արժանի եք իսկապես։ Լուսինե ջան, պետք է ավելի ակտիվ, ավելի վստահ, տես Նարեկ օրինակ բացատրում էր բարդ բառերը, հենց հասկանում էր, չի հասկանում, շուտ անցնում էր, այսինքն ժամանակ չի կորցնում, այդ շատ կարևոր է։ Այնպես որ մաղթում եմ ձեզ լավ խաղ, երկրորդ շրջանը սկսված է առաջին փուլի, դուք ունեք 60 վայրկյան ժամանակ, գնացեք։ Տարվա մեջ 12 հատ ինչ կա։ Ամիս։ Մարդը, որ աշխատասեր չի, ինչ է։ Ծույլ։ Ճիշտ է։ Որ խանութում գնորդը ինչ է։ Հաճախորդ։ Չէ, որ ասում են, լավ, անցնենք առաջ։ Հաճախորդի հոմանիշը։ Հա, հոմանիշն է, բայց հետ կգանք։ Ծնունդին, որ բարեմաղթանքներ են ասում, դա ինչ է կոչվում։ Ցանկություն։ Չէ, ընդհանուր այդ բառը։ Ծնունդը ինչ ես անում ինչ-որ Ծնունդը, Կենաց։ ծնունդը ինչ։ Շնորհավոր։ Այդ բառը։ Շնորհավորանք։ Ճիշտ է, բրավո։ Քարտը, որ գնում ես, ստանում ես հատուկ հիմնարկությունից, որի վրա փողեր կան, այդ թվերը ինչ է կոչվում։ Հաշվեհամար։ Ոչ։ Ինչ, երկու բառով է։ Հաշվեհամար բառը մոտ է։ Քարտային հաշիվ։ Ոչ, քարտային չէ։ Քարտայինի տեղը ուրիշ բառ։ Այդ հիմնարկի անունը Որտեղ այդ հաստատության։ քարտը արտադրվում։ Բանկային համար։ Բանկային Ասել ես հաշիվը։ Ապրեք։ Ահա, որ մրսում ես, ինչ ես անում։ Դողալ։ Ճիշտ է։ Ապրես, նպատակադրում ինչ Ստոպ։ Ժամանակն ավարտվեց, բայց այս անգամ շատ լավ ոգևորվեցիք Նարեկի և Ծովինարի խաղից, 5 միավոր։ Շատ սիրում եմ խաղում, սպառում։ Շատ հանգիստ։ Սիրուն ենք խաղում։ Սեր կա, խաղի մեջ սեր կա։ Այո, առանց լարվածության։ 5 միավոր եք վաստակել, շատ լավ է, այս նույն ոգով է պետք շարունակել։ Ծով, քո հերթն է։ Ես։ Մի րոպե, հələ մի Տես կյանք, դուք 7 էիք։ Զանգեմ, շտապօգնության վրա մատս պահեմ։ Չէ, չէ, լավ է։ Գնացինք։ Դուք ունեք 1 րոպե ժամանակ, Ծովինար։ Դու որտեղ ես մեծացել Երևանում։ Կենտրոն։ Ապրես։ Մեր տղեն ինչի է գնում փոքրը։ Ֆուտբոլ։ Ահա։ Բրավո։ Նազարի Քաջ Նազար։ Միայն։ Ասվել է, ասվել է բառը։ Okay։ Հին ժամանակ շորերը ոնց էին կոչվել մեր հայկական Տարազ։ Ապրես։ Ճիշտ է։ Օբա, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Որ գնում ենք Դիլիջան, ճանապարհներին ի՞նչ է։ Կուկուրուզ։ Չէ, բացի դրանից ուրիշ բաներ եք ասենց կաստրուլկեքի մեջ լցրած։ Աճում ա ինքը, ծառի կողքն է աճում։ Անտառում, աճում ա։ Սունկ։ Ապրես, դրա լավը չի, լավը չի, հեչ լավը չի։ Կուտես կմեռնես։ Թունավոր սունկ։ Ապրես։ Այո, ճիշտ է, բրավո։ Լսի, ագահ, Ժլատ։ ժլատ, մյուսը, մյուսը։ Ագահ, ժլատ, Լսի, ես չկամ, Չէ, չէ, բան, սենց Վերջին բառը բաց։ Մեծապատիվ մուրացկաներում, որ ես ինչ եմ ասում, մեծ Աբիսողոմաղան ինչ է։ Ինչ է։ Գծուծ։ Ճիշտ է, և վերջին բառը, ստոպ, ափսոս չհասցրեցիք, բրավո, ամեն ինչ նորմալ է, չէ՞։ Վույա։ Հələ միասին եք, չէ՞։ 6 միավոր եք վաստակում, բրավո, շատ լավ եք բացատրում։ Ռոման, տեսեք ինչ է կատարվում մեր տաղավարում։ Դուք շատ հանգիստ եք այդ տաղավար, ոնց որ լրիվ ուրիշ սենյակից խաղաք։ Հորանջելը, տենց պետք չի։ Սիրով։ Այո, այո, սիրով, Ռոման, սիրով ես ձեզ տալիս եմ 1 րոպե ժամանակ։ Գնացինք։ Եղբայր։ Քույր։ Գնացինք։ Թատրոնի մոտ է այդ շենքը, ինչի շենքն է։ Կրկես։ Չէ, նախագահ, վարչապետ։ Քաղաքապետ։ Ինչեր կան, որ անձրևից հետո ինչեր առաջանում։ Ջրափոս։ Ապրես, ինչ որ մի բան լինում է, ասում ես, վայ, բախի սենց եղավ։ Ափսոսանք։ Ապրես, դպրոց որ գնում են երեխեքին, ինչ են առնում։ Տետր, գիրք։ Որտեղից։ Ահա, որտեղից են առնում։ Գրենական խանութ։ Գրենական Պիտույքներ։ Ճիշտ է։ Ահա, տուն ինչով ես մաքրում։ Ավել։ Մյուսը։ Փոշեծծիչ։ Փոշեկուլ։ Ահա, Փոշեկուլ չի գրած տեղում ինչ ես անում։ Փոշեկուլ չի գրված այդտեղ։ Ինչա։ Ասեցիր։ Փոշեն ճիշտ է։ Ահա, դրա ինչը, մի փոքր հատվածը։ Փոշե։ Այդ փոշի Գործիքն է։ Փոշե, փոշե ունենք հատիկ։ երկրումի։ Ստոպ։ Փոշե հատիկը ասել եք, շատ ճիշտ է։ Շատ լավ խաղացիք իրականում, բայց դուք ունեք մի փոքր սխալ թույլ տված քաղաքապետ բառը բացատրելու ժամանակ, չգիտես ինչի ասացիք վարչապետ, իսկ դա բառարմատ է, օգնող մի բան է, բայց դուք 5 միավոր եք վաստակել, ինչը ստաբիլ է, լավ է, ստաբիլությունը ինձ թվում է ընդհանուր առմամբ լավ բան է։ Եզրափակում ենք առաջին փուլը, շատ լավ է ընթանում ընդհանուր առմամբ։ Ես չասեցի, ես Եզրափակում ենք ձեզանով։ Մի ջղայն, այ մարդ, Դիտաղորդներ եմ արում։ Հենց ջղայնանում եք, նայեք Ծովինարին։ Բայց չէ, սերա։ Դե ինչ, այս փուլի վերջին 60 վայրկյանը տալիս եմ, գնացինք։ մեքենայի մեջ ինչ վառելիք են օգտագործում։ Բենզին։ Ապրես։ Պապիկ։ Տատիկ։ Ապրես։ Ես ինչ եմ խմում, որ բուժվեմ, որ Կաթ։ Ճիշտ է, բրավո, կաթը բուժում է։ Որ զենք ենք առնում ու գնում ենք անտառ, ինչի ենք գնում։ Որսի։ Չէ, երկար։ Որսորդություն։ Ապրես։ Որսորդություն։ Շորերը ինչի վրա ես փռում։ Լվացքապարան, լվացքի պարան։ Այո, ճիշտ է, լվացքապարան։ Հիվանդ ժամանակ որ հազում եմ, ինչա դա անվանվում։ Ինչա իմ մոտ։ Թոքախ։ Իմ մոտ թոքախ որ ես հիվանդանում եմ։ Րոպե, ոյ։ Սովորականը, գրի։ Հազ, հարբուխ։ Ճիշտ է, եւ վերջին բառը։ Կույր, բայց ամեն ինչ երևում է։ Այսինքն ամեն ինչ երևում է աչքերով։ Ես ինչ եմ անում, բառը չեմ կարա օգտագործեմ արված։ Տեսնել։ Այո, անցեք հաջորդ խաղաքարտին, բրավո։ Բանը, այն որ սենց թռնում է կուա-կուա ասելով, ինչ է։ Կապիկ։ Չէ, Ես համարվում եմ իմ ստուդիայի ինչը։ Թագավորը։ Թագավոր։ Թագավոր ջան։ Թագավորն ապրած կենա։ Թագավոր ջան, 8 միավոր է։ 8 միավոր եք վաստակել։ Եկեք ծափարենք ինքներս մեզ, ընկերներ։ Ավարտվեց առաջին փուլը 15-24 հաշվով։ Առայժմ առջևում են Ծովինարը եւ Նարեկը։ Դե կա, մեծ է տարբերությունը, 9 միավորի տարբերություն։ Եկեք ծափարենք Նարեկին եւ Ծովինարին, որ նրանք այսքան լավն են առայժմ եթերում։ Իսկ մենք գնանք երկրորդ փուլ, որտեղ ավելի բարդ փուլ է ու ես չգիտեմ ինչպես է զսպելու էմոցիաները, պարոն Հայկազյանը։ Թագավոր Հայկազյանը։ Թագավորը պետք է զսպի իրեն երկրորդ փուլում, գնանք, տեսնենք ինչ է կատարվում այնտեղ։ Բարձր տրամադրությամբ մենք հայտնվեցինք երկրորդ փուլում, ես հնչեցնեմ կանոնները ու մենք սկսենք երկրորդ փուլը։ Մեկ բառով։ Մասնակիցներից յուրաքանչյուրն իր թիմակցին պետք է մեկ բառով հուշի քարտի վրա գրված բառը, եթե հաջողվի թիմը կստանա 5 միավոր, եթե չհաջողվի խաղի իրավունքն անցնում է հաջորդ թիմին։ Մյուս թիմի մասնակիցը կարող է ավելացնել եւս մեկ հուշող բառ, որպեսզի իր թիմակիցը կարողանա գուշակել։ Եթե հաջողվում է, նրանց թիմը ստանում է 4 միավոր, եթե չի հաջողվում, խաղի իրավունքը կրկին անցնում է մյուս թիմին, այսպես 4 անգամ, եւ ամեն անգամ միավորների քանակը նվազում է։ Լավ կլինի, որ հենց առաջին կես բառից, ինչպես ասում են, 5 միավորը կորզեք, նամանավանդ Ռոմանը եւ Լուսինեն, որտեւ առայժմ հաշվի մեջ զիջում եք, եւ ձեզանից էլ պետք է սկսենք փուլը, ընկերներ։ Ով կսկսի այս դեպքում, նորից կզիջեք Լուսինեին, թե դուք։ Իսկ դուք կարողանում եք օրվա մեջ մեկ բառով, կես բառով իրար հասկանալ, այսինքն այդքան մոտ ընկերներ եք, չէ՞։ Պատահում է, չէ՞։ Եկավ, հասկացա կողմը։ Տեսնենք։ Այսօր այդ դեպքն է։ Դե լավ, Լուսինե։ Կարող եմ։ Կարող եք կարդալ բառը։ Գնացինք։ Ասեմ։ Դե կա։ Մեկ բառ պետք է հնչեցնեք ընդամենը։ Եվ ունեք ընդամենը 6 վայրկյան հնչեցնելու համար։ Արդեն 5, ինչպես, ինչ ժամանակ, ինչ արագ է թռչում։ 4, չէ, դեռ ոչ, 3։ Ասա մի բան, հետո հետո։ Այբենարան։ Ահա, այբենարան։ Կարող եք դնել խաղաքարտը։ Դուք ունեք 5 վայրկյան։ Մեսրոպ Մաշտոց։ Չի կարող լինել Մեսրոպ Մաշտոց, որ Բառը։ Երկու բառ չի կարող լինել գրված։ Մեկ բառով չեն կարող երկու բառ գուշակել։ Չնայած կարող են, բայց այդ չի լավ։ Ռոման ջան, այդ չի։ Պարոն Հայկազյան, վերցրեք խաղաքարտը։ Հնչեցվել են Այբենարան բառերը եւ Մեսրոպ Մաշտոց բառերը։ Եթե ձեզ պետք են, կարող եք Մեսրոպ Մաշտոցն էլ հիշի, Այբենարանն էլ հիշի։ Այբենարանը հիշի ավելի շատ։ Եվ մեկ բառ ընդամենը ավելացրեք։ Դուք ունեք 6 վայրկյան։ Օգտագործում եմ մինչև վերջ։ 1 եւ Բարի վերջ։ Տառ, արմատ։ Ոչ, ոչ, բայց լավն է։ Ոչ։ Խնդրում եմ շարունակենք Լուսինե, եթե հնչեցված Կարող եմ, չէ, բառերն օգտագործել։ Այո, տառ, արմատ, բարի եւ ձեր այբենարանը եւ մեր բոլորի Մեսրոպ Մաշտոց։ Նե, տառ արմատը հիշի։ Ահա։ Մեկ բառ պետք է ասեք, չմոռանաք։ Դուք Այբուբենն էլ եմ հիշում։ 5 վայրկյան։ Մաշտոցին չեն կարող։ 4 վայրկյան, 3 վայրկյան, 2 վայրկյան։ Հարց կարամ տամ։ Ոչ։ 1 վայրկյան, դուք կանոնները գիտեք։ Ձև, ձև։ Հիշելով։ Հնչեց։ Դուք ունեք 5 վայրկյան, Ռոման։ Լավ, տառասխալ։ Ոչ, ափսոս, ափսոս, խնդրում եմ փոխանցեք։ Մոտավոր հասկանում եմ։ Ամփոփենք այս շրջանը, հա, հիշում եք բառը։ Բառը, չէ՞։ Հա, նույն բառն է։ Դե ձևն է։ Նայ, տառարմատը հիշի, տառը հիշի։ Բնականաբար։ Հիմա ավելացնում ենք։ Եվ մեկ բառ խնդրում եմ, ոչ ավել։ 4 վայրկյան։ Ուրիշ։ Այդ չի։ Խնդրում եմ, ասեք էլի։ Նայ։ Տարատեսակ։ Այո, բրավո։ Երկու միավոր վաստակեցիք չեղած տեղը, ինչպես ասում են, շատ ապրեք։ Վախից ասեք, տարատեսակ։ Այո։ Ծովինար, հերթը ձերն է, մեկ բառով պետք է բացատրեք Նարեկին, ինչ է այնտեղ գրված։ Չեմ կարծում, որ ծիծաղելու բառը այնտեղ գրված։ Ուրիշ բան հիշեցի, լավ, մի րոպե։ Այ հենց հիշած ես։ Մեկ բառ պետք է ասեք, խնդրեմ, դա չմոռանաք։ Գիտեք, 4 վայրկյան ունեք։ Համահայկական Հիմնադրամ։ Շատ ճիշտ բառ գտաք։ Համահայկական հիմնադրամ։ 5 միավոր կորզեցիք։ Շատ, չգիտեմ ինչ, չգիտենք ինչ։ Եկեք դուրս գանք, դուրս գանք, դուրս գանք, գնանք թող իրանք խաղան։ Ճիշտ է, իրանք մի քիչ բանով են եկել, էլի առավելությունով են եկել, բայց ոչինչ։ Դուք էլ 1000 տարվա ընկերներ եք, Ռոման, խնդրում եմ մեկ բառով հուշեք ձեր ընկերոջը։ Կարող եք կարդալ, ինչ է այնտեղ գրված։ Լավ է, արդեն լավ է։ 5 վայրկյան։ Դե ըստ լոգիկայի 4։ Չաղկալը։ Ըհը, հերիք է։ Ես գիտեմ ինչ է։ Ես էլ գիտեմ։ Եթե դուք հաջորդ փուլում, լավ, հեսա կասեմ։ Մի անգամից ասեմ։ 2, 1, պատասխան, չունեմ պատասխան, խնդրում եմ խաղաքարտը փոխանցել Ծովինարին։ Չունեմ։ Եթե մի անգամից պատասխանելու եք, Հա։ մի րոպե։ Ուղղակի, հենց այդ բառին պատասխանեմ։ Չէ, չէ, մի պատասխան, չէ։ Մի րոպե, մի րոպե։ Պատասխանի։ Մի արգելի։ Մեկ բառ հնչեցրեք, մեկ բառ հնչեցրեք։ Կարող եմ մեկ բառ հնչեցնել։ Ահա։ Չաղկալը աշխատանք։ Չեմ հավատում, ես ինչ ձև եք իրար հուշում։ Խառնեց իմ։ Ահա։ Կալը աշխատանք։ Գիտեմ ինչ անունը չի։ Ես էլ եմ նույնը։ Սա հավեսը դրա մեջ է, որ դուք չգիտեք, գիտեք, բայց դուք չգիտեք։ Լուսամուտի հետ ինչ որ Արդեն պատասխան եք, արդեն պատասխանը տվել եք, լուսամուտ բառ կա, չեք կարող շեղել նոր բառ ասել, բայց սխալ է։ Հա, լավ։ Սխալ է, խնդրում եմ վերադարձրեք Ռոմանի խաղաքարտը։ Իմ ասածը հիշում ես, որն էր։ Չաղկալը։ Չաղկալը։ Աշխատանք։ Աշխատանք։ Լուսամուտ։ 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 Տակինը։ Պատուհանագոգ։ Ճիշտ է։ Բրավո, բրավո, բրավո։ Կարողացաք գուշակել, սիրելի ընկերներ, եւ վաստակեցիք 3 միավոր, ինչի համար շնորհավորում եմ, եւ երկրորդ փուլը ավարտում ենք ձեզանով, խնդրում եմ կարդացեք բառը եւ մեկ բառով հուշեք։ 4 վայրկյան։ Հիմնարկ։ Հիմնարկ։ Մի բան ասա մոտիկ իրան։ Հիշեք, որ բարդ փուլ է, բայց ունեք 4 վայրկյան։ Աշխատատեղ։ Ոչ։ Անցանք առաջ։ Խնդրում եմ խաղաքարտը փոխանցել Լուսինեին։ Հնչել են հիմնարկ եւ աշխատատեղ բառերը, կարող եք եւս մեկ ավելացնել։ 5 վայրկյան։ Մի րոպե, հիմնարկ, աշխատատեղ։ Եվ խնդրում եմ բառարմատ չօգտագործել, Հա, հենց այդ եմ ուզում։ Ես զգացի, որ դուք այդ ճանապարհին եք։ Ունեք 2 վայրկյան, 1 պատասխան։ Բառ։ Խնդրում եմ հենց հիմա ասեք։ Մի բառ ասա, մի Փոխանցվի նրանց։ Կարա մի բան ասա։ Խաղաքարտը փոխանցվեց հենց նոր Նարեկին։ Նարեկ, խնդրում եմ շարունակեք։ Առանց բարմատի շատ դժվար է։ Մտածեք։ Հիմնարկ, աշխատատեղը հիշի, ուրիշ։ Հա, ամենահեշտ բառն է։ Հիմնարկ, աշխատատեղ, ուրիշ։ Բարդ է լինելու։ Գործատու։ Ոչ։ Եզրափակում ենք երկրորդ փուլը, խնդրեմ։ Ահա։ Մեկ բառ հնչեցրեք։ Ուրեմն, Ինչ էր ասվել։ Ուրիշ, Հիմնարկ, աշխատատեղ, աշխատատեղ, ուրիշ։ Ուրիշ, աշխատատեղի ուրիշ տեղ։ Չգիտեմ, լավ է, վատ է դա։ Գործարան։ Ոչ, մասնաշենք։ Ասացի, չէ, դժվար է։ Բայց այդ տունը շինվի։ Ինչ էր այդ մասնաշենքը, ինչ էր։ Ինչ։ Մասնաշենք։ Այդ մենակ դու Հələ տես, է։ Հենց էդ էիր ասել, Աշխատատեղ։ հանրայինի։ Ի սկզբանե սխալ է։ Մենք լավ ենք Մեկը բացատրում։ դժվար էր։ Հա։ Համաձայն Նո, ես։ Դուք լավ բացատրում եք, իրենք լավ գուշակում։ Դժվար էր։ 3-7 հաշվով ավարտվեց երկրորդ փուլը։ Օգուտ Նարեկի եւ Ծովինարի։ Եկեք ծափահարենք, բայց դուք էլ եք վաստակել միավորներ։ Չենք տխրում։ Մենք չենք տխրում։ 18-31 հաշվով առայժմ նրանք են առջևում։ Հաջորդ փուլում պետք է գալ եւ անցնել նրանց Ռոման եւ Լուսինե։ Ես միշտ չհաղթողի կողմից եմ։ Սուտ է։ Հաղորդումա տենց պիտի ասեմ։ Գնանք երրորդ Շատ փուլ, չտխրենք։ որովհետեւ այնտեղ խաղալու ենք մի հատ հրաշալի խաղ։ Գնանք։ Մենք արդեն երրորդ փուլում ենք, մեր ստոպերի ժամանակ պետք է տեսնեք ինչ է այստեղ կատարվում, ընկերներ, ինչը որ կատարվում է ձեր տներում, երբ որ խաղում եք այլ կերպ, այդ նույնը այստեղ է կատարվում։ Մենք արդեն երրորդ փուլում ենք, նրանք շատ ուրախ են, որ այստեղ ունեն ընտրության հնարավորություն։ Ես հնչեցնեմ կանոնները ու շարժվենք առաջ։ Մենք խաղում ենք Զիլ-զար խաղի զիլ քարտերով։ Յուրաքանչյուր քարտի վրա 4 բառ է։ Մասնակիցը պետք է ընտրի թեման եւ 1 րոպեում իր թիմակցին բացատրի համապատասխան բառերը, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Եթե հաջողվում է 1 րոպեում քարտի բոլոր 4 բառերը բացատրել եւ դեռ ժամանակ է մնում, իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը 1 միավոր է։ Այսօրվա մեր թեմաներն են, սիրելի ընկերներ, ստեղծագործություններ, անուններ եւ կերպարներ, լեգենդներ եւ առասպելներ։ Վստահ եմ, որ շատ-շատ թեմաներից դուք շատ ուժեղ եք, հզոր եք, բայց հավատացեք, որ անգամ ձեր իմացած բանը կարող եք չհիշել, դրա համար պետք է կենտրոնանալ, խաղալ ազատ, մոռանում ենք նախորդ փուլը, այնտեղ սակավաթիվ էր բառեր, այստեղ ինչքան ուզում եք, բայց խնդրում եմ կանոնները պահելով բառեր հնչեցնել, որպեսզի գուշակեք։ Երրորդ փուլը նույնպես, ինչպես ասում են, սկսում ենք զիջող թիմից հաշվի մեջ, դա առայժմ դուք եք Ռոման եւ առայժմ դուք Լուսինե, խնդրում եմ որոշեք այս անգամ ով կսկսի փուլը։ Կսկսի, հա, էլի։ Հազիվ մի անգամ։ Իսկ ինչ թեմա եք ընտրելու դուք, տեղյակ եք, օրինակ Լուսինեն ինչ թեմաներից է լավ։ Կարող է դուք ինչ-որ բան լավ բացատրեք, բայց Կարծում եմ բոլոր թեմաներից էլ Լուսինեն լավ է, ձախից աջ ենք գնում։ Ձախից աջ են գնում, այսինքն Ձեր մոտ այստեղ դրված է առաջինը ո՞րն է։ ստեղծագործություններ, չէ, թե Անուններ եւ կերպարներ։ Անուններ եւ կերպարներ։ Շատ լավ թեմա է։ Մաղթում եմ լավ փուլ բոլորիս, երրորդ փուլը սկսված է։ Բալենու այգի։ Ո՞վ ա գրել։ Չեխով։ Անունով։ Անտոն Չեխ։ Ճիշտ է։ Այն Հոլիվուդի դերասան, անունը երկու տառով։ Խնդրում եմ տենց չասել, բայց Չի շարունակեք։ լինի, Չէ, հա։ շարունակեք։ Դե Նիրոյի հետ ա շատ խաղում։ Ալ Պաչինո։ Ապրես, Պաչինո, բայց խնդրում եմ, բառերը զգուշ։ Օպերայի շենքը ում անունով ա։ Սպենդարյան։ Ինչ Սպենդարյան։ Ալեքսանդր Սպենդարյան։ Ճիշտ է։ Այն շատ հայտնի տարածված ա, գլխարկները բան սարքում են, մեքենաների մեջ դնում են, երաժիշտ, Այբուբենի երկրորդ Չէ, չի տարբերակը։ կարելի ասել, դուք խաղի կանոն խախտեցիք, Խաղի կանոն խախտով եմ։ Այո, խնդրում եմ խաղաքարտը դնել առանձին եւ չվերցնել ոչ մի խաղաքարտ։ Դուք վաստակեցիք 3 միավոր, սիրելի ընկերներ, ծափահարենք։ Բոբ Մարլի։ Կարա՞ք երգ երգեիք օրինակ։ Հա, այդ պահին չեկա։ Իրան նկարագրեի։ Կամ օրինակ Բաբկեն անունով ընկեր ունեք։ Չունեք։ Դրա համար չասացի։ Ասում եմ, դրա համար դու լոգիկա չի։ Ազգանուն ես կասեի։ Լավ։ Շատ լավ։ Ափսոս, ես օրինակ կարող էի բացատրել։ Ունի էլի տենց ընկեր։ Նարեկ, հերթը ձերն է։ Հա, ստեղծագործություններ։ Ստեղծագործություններ, վստահ եք, որ ինչ որ ձեր սիրտը չի վատանա այդ ընթացքում դեռ։ Հա, ստեղ Ծովինարը ավելի լավ գիտի, քան ես։ Okay։ Լավ ա, որ ես եմ կարդում։ Հա։ Ես բացատրել եմ։ Շատ լավ։ Ես ձեզ տալիս եմ 1 րոպե ժամանակ, վստահ եմ, որ շատ հետաքրքիր 1 րոպե ենք ունենալու։ Տեսնենք։ Գնացինք։ Հիշում ես ինչ ասեց Բալի Այգին։ ապրես։ Անտոն Հիմա, Չեխով։ հիմա մամայի սիրած միրգը։ Խնձորի այգի։ Ճիշտ է, ասում ենք հաջորդ բառին։ Մի վռազի, հանգիստ։ Աստված, լավ, օպերայա բանը չի, ասենք, Անուշ։ Կարմենը չի։ Բեմադրվել է օպերայում։ Մյուսը, մի հատ էլ է, ինչերը հանեցին, ինչ ռեյսեր հանեցին մեր երկրից։ Այդ բառին է նման։ Դրա նման օպերա։ Իտալական։ Ահա։ Տրավիատա։ Այո, բրավո, գնացինք։ Հիմա, նայ, Նայ ոնց է բացատրում։ Մի դարը, ինչքան է, 100 տարի։ ապրես։ Բրավո։ Մարդ, որ մնում է 100 տարի Մարկեսի մենությունն, հա։ Ասեք։ 100 տարվա մենություն։ Այո, ճիշտ է, և երրորդ բառը։ Ֆիլմ է, բայց չհասցրեցիք։ Հա, էսի գիտեմ։ Հա, բայց չհասցրեցիք։ Ափսոս։ Պի Պի կյանքը։ Բայց ոնց եք բացատրել, օրինակ, պի կյանքը։ Որ պուլտով ավտոյի մոտ ինչ ենք անում։ Պ, Ես կբացատրեմ։ Բրավո։ Ժամանակը լիներ ասելու էր։ Հա, հա, դուք վաստակեցիք 3 միավոր, Տրավիատան շատ լավ բացատրեցիք, եկեք ծափահարենք։ Բացատրեց այդ օպերան։ Լուսինե, հերթը ձերն է։ Մտքերով եք, ինչ լավ հաղորդում այս այլ կերպ։ Շատ հետաքրքիր է։ Ահա, հերթը ձերն է, ընտրեք թեման։ Իմ մոտ առաջինը լեգենդներ և առասպելներն է։ Այդ եք ուզում, բայց թե կարանք ստեղծագործություններ։ Օրինաչափություն չէ, կարող եք խախտել։ Այս կողմից էս գնա, չգիտեմ որ։ Մի խոսքով անուններ և կերպարներ ես ուզում։ Okay, դուք ունեք 1 րոպե, սկսված է, անուններ և կերպարներ, գնացեք։ Ասա։ Ամերիկացի հայտնի մեծահարուստ, որ ահագին օգնել է հայս։ Քրքրքորյան։ Ճիշտ է։ Դերասանուհի, որ Կլեոպատրա է խաղացել։ Ուրիշ է բացատրի։ Լավ, այն Չէ, բայց հաստատ այն գրքի հերոսա, որը սիշիկ է, հայերեն ոնց է այդ։ Մանե կող, Հայտնի գլխարկով, չիբուխով։ Անգլիական։ Հետախույզ, հետախույզ։ Հետախույզ, ամենահայտնի։ Չիբուխով, գլխարկով սերիալն էլ կա։ Քեմբրիջն է խաղում։ Այո, այո։ Չի գալի մտքից, հաջորդը ասա։ Առաջինը չեմ կարող բացատրել։ Վայ, լողորդ է, լողորդ, տրոլեյբուսը։ Հիմա ի՞նչ է, ի՞նչ է, վերջը ի՞նչ է, Չեմ կարող բացատրեմ այդ։ Ինքն էլ հաշմանդամ մի քիչ մնաց։ Հա։ Ափսոս, ստոպ։ Տրոլեյբուսը որ շուռ եկե Երևանյան լիճ։ Բայց հա։ Լավ, հա, հասկա, դե Շավարշ Կարապետյան, Շավարշ Կարապետյան, Ներողություն։ Էլիզաբեթ Թեյլոր Էլիզաբեթ Թեյլորը և Շերլոք Հոլմս։ Դուք վաստակեցիք մեկ միավոր, բայց ծափկանք անցնի այս տխուր պահը։ Ծովինար, հերթը ձերն է, թեման ընտրել եք արդեն։ Ո՞րն եմ ընտրում, ասա։ Որն ուզում ես։ Հաստատ։ Եթե ինձ Վերջում չես ասելու, չխի էդ ընտրի։ Եկեք, գիտեք, եկեք բարդերից, լեգենդներ և առասպելներ։ Լավ, այ, ոչ մի բան Լեգենդներ չեմ և առասպելներ, շատ լավ է, տարատեսակ որոշումներ եք կայացնում, բայց լավ է, գնացինք, Ծովինար, պատրաստ եք, լեգենդներ և առասպելներ, լեգենդար խաղացողի հետ, գնացինք, մեկ րոպեն սկսված է։ Բանը, մեր Ռուզանի աղջկա անունն ի՞նչ է։ Փոքրի։ Այ, ես հիմի կհիշեմ Ռուզանի աղջկա անունը։ Լավ, երկնքում ի՞նչ է շողում։ Աստղ, աստղիկ։ Ճիշտ է, բրավո։ Լսի, այն որ Շակոն ասում էր, ես դրանից եմ ուզում խալկը, բանը և այլն։ Մենք մենք ինչ ստացանք, ինչ վիզա ստացանք, այն որ պիտի գնանք, չեն գնում հարթ Ամերիկայի։ Ահա, ինչ Ամերիկա։ Բանը, Կապիտան Ամերիկա։ Ճիշտ է, բրավո։ Լսի, բանը, Շեքսպիրը որ դարաշրջանի բանա։ Չէ, չէ, դարաշրջանը մի ասա, ինչ եղավ այդ ժամանակ Միքելանջելո, Շեքսպիր, բան։ Որ դարաշրջան։ Որ դարաշրջանն է։ Բանն է, հա, Լսի։ Մի րոպե, գիտեմ որ դարաշրջանն է, չի գալի հիմա։ Որ Մահ, մահ և Վերածննդի դարաշրջան։ Վերածնունդ։ Այո, բրավո, Լսի, գնացինք։ բանը, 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 Խորոն ու Նազոն ինչ էին խաղում ժամանակին, Հրաչը Քեշիշյան բեմադրել էր, Լավոն Հարությունյան։ Բանը, Ստոպ։ Բա, յա։ Մի րոպե։ Գիտեմ, արա գեղեցիկ, ոնց է ստոպ։ Յա, այդ ուղղակի մի պորտկում է։ Արա գեղեցիկ։ Ոնց իրանց են բա քաշեցի։ Բայց ամենածիծաղալին Ես Արայի վրա մի քիչ ասի, էլ մի Չէ, չէ, ամենածիծաղալին էս է։ Գիտեմ, արա, գեղեցիկ։ Արան ինձ է ասում։ Գիտեմ, արա, գեղեցիկ։ Գեղեցիկ։ Բայց ես չեմ հաշվում, սա ճիշտ պատասխան։ Բայց չես իրան։ Որովհետև արա գեղեցիկ Այ, դու և բան ես։ Շամիրամ պետք է ասեք։ Հանրայինի եթերում բռնության է ենթարկվում, բայց հասցրեցինք փախչել, սիրելի ընկերներ։ 3 միավոր վաստակեցիք, եկեք ծափ տանք այս գեղեցիկ տայի համար։ Ընկերներ, շարժվենք առաջ։ Ժամանակն է, Ռոման, որ դուք ընտրեք թեման և բացատրեք, որ թեման եք ընտրում։ Ասա ինչ։ Հերթականություն, ստեղծագործություններ։ Հիմա մի վերցրեք, Գնացինք։ ստեղծագործություններ։ Հենց կտամ 1 րոպե, նոր վերցրեք, այ մարդ, վայ։ Խնդրում եմ ուշադրությունը սևեռել։ Կենտրոնացել եմ։ Կենտրոնանալ, այո։ Գնացինք, 1 րոպեն տրված է։ Գրիգոր Նարեկացի, Մատյան ողբերգություն։ Ճիշտ է։ Կրակում են, տենց ստեղծագործություն կա, կրակողները, ինչ Ասեք, ով ա կրակողները։ գրել։ Ինչ կրակող։ Բա Դարտանյանը, բանը։ Հրացանակիրները, երեք հրացանակիր, Դարտանյանը և երեք հրացանակիրները։ Պարոնյանում միշտ գնում է այդ ներկայացումը։ Ատամնաբույժն արևելյան։ Ճիշտ է։ Ապրես, Եվ երկրորդ բառը։ Երկրորդը չէի ասել։ Ամենափոքրը, չեմ, Նե, հիշեք, ինչ կարա լինի ստեղծագործություն, ամենափոքրը, շատ հայտնի։ Որ ինչ-որ մեկին բան ես ցույց տալի, ինչով ես ցույց տալիս։ Ճկույտիկ։ Չէ, չէ, ճկույտիկը ինչ հա։ Մատ։ Մատնաչափիկ։ Ճիշտ է, անցեք հաջորդ խաղաքարտին, շատ արագ, շատ արագ։ Վերցնում։ Դեռ ունեք ժամանակ։ Հովն որտեղ էր նկարվում, Դավթյան։ Այն ամենասկզբից։ Զինվորներ, Ամենասկզբից։ Ինչ կռիվ էր, ինչ պատմություն։ Որտեղ էր նկարվում։ Մի կաթիլ մեղր, ամենասկիզբը։ Բայց ավելի հեշտ կարող էիք բացատրել։ Հովհաննես Հա, էլի։ Հովհաննես Թումանյանի վեճը։ Հովհաննես Թումանյան քաղցր։ Դե հիմա Դավթյան Հովհաննեսն է կանգնում։ Լավ։ 4 միավոր։ 4 միավոր ծափահարենք։ Ընտրի Նարեկ ջան, ընտրի, արդեն չեմ Ինչ խոսում։ անուններ և կերպարներ անուն։ Ուզում ես։ Անուններ և կերպարներ։ Անցածն ես։ Էլ բան չկա խոսալու, 1 րոպեն տրված է, անուններ և կերպարներ։ Հա, լսի, մեր գերակլը։ Մեր գերակ, Սասունցի Դավիթ։ Յա։ Մյուսը։ Էն մյուսը, էն հզորը։ Տորկանգեր։ Ապրել Այո, այո, այո։ Ով ա նկարել Դավթյանի անունը։ Այվազովսկի, Հովհաննես։ Ճիշտ է։ Ես արդեն հասկանում եմ։ Արդեն գիտեմ։ Հա, ռեպեր քո աղբոր նման։ Էմինեմ։ Այս ինչ էլ գիտեք դուք, առաջինը։ Հիմա, Ներսյան Տիկոն վերջերս խաղաց ինչ երրորդ։ Ռիչարդ։ Ահա, Շեքսպիր։ Հիմա, այդ Ռիչարդը հիշի։ Հիմա, Ռիչ, ինչ Ռիչ։ Ով կարա լինի անուններ, կերպարներ։ Ռիչարդ։ Ռիչարդ։ Գիր։ No։ Դերասան, հա։ Չէ, չէ։ Հաչում ա, Ռիչարդ Մադլեն։ Ինչ, ով ա հաչում։ Ով ա հաչում։ Շունը։ Ահա, այդ դրանով, այդ Այդ տառով։ տառով ա սկսում, Ռիչարդ։ Ռիչարդ։ Ռիչարդ հապ հապ։ Ռիչարդ Գիր։ Շեյով ա, ասում ա գիր։ Յա։ Հիմա լսի։ Վերջացել ա։ Ռիչարդ Շուն, ինչ ա։ Ռիչարդ Շտրաուս։ Շտրաուս։ Ասես ջայլամ։ Յանի շնի շատ գորիկ մի հատ էլ։ Չեմ հավատում։ Ասես ջայլամ։ Կոդերով ա։ Շտրաուս, դու Շտրաուս։ Բայց ամենավատը, ասեմ, այս ամենի մեջ, այս անգամ ես էլ եմ սխալ թույլ տվել։ Պարզվեց Ռիխարդ ա, Ռիչարդ չի։ Գերմանացի։ Նենց ա գոռում, ես էլ չեմ տենում դեմս։ Լուսինե, խնդրում եմ ընտրեք թեման և շարունակենք մեր փուլը։ Քանի ուժ ունենք։ Ստեղծագործություններ։ Ստեղծագործություններ։ Հիմա որ չգուշակեց, ես եմ մեղավոր։ Գնացինք, ստեղծագործություններ, 60 վայրկյանը տրված է։ Այ։ Ավարայրի ճակատամարտը նկարագրող վեպը։ Բանը, Վարդան Մամիկոնյան։ Վեպը, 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 վեպը։ Ճիշտ ես ասում։ Վեպը, ճիշտ ես։ Վարդանը։ Ճիշտ է, այո։ Պաուլո Կոելոյի ամենահայտնի գործը։ Ուրիշ, ասա, ասա, չէ, ասա, Ուրիշ ուրիշ ձև ձև ասա։ ուշի։ Ֆիզիկա մյուս առարկան դպրոցում, ահան, և դիմացը երկու տառ էլ կպցրու, երեք տառ։ Արքիմեդ։ Չէ, Քիմիա։ Պաչինոյին հիշում եք Դենիրոյի ընկեր։ Լավ։ Իրա Ալ, Ալքի Ալքիմ։ Լավ, երեխեք, սպասեք։ Ալքիմոս։ Լավ, հաջորդը Ամայա։ սպասեք։ Ալքիմի Սպասեք, Չի գալի Եվ որ մազերը հավաքում են, ի՞նչ ա։ Սպասեք, հաջորդն է։ Մազերը։ Գրիգոս, այո, ես համարում եմ Բրավո, Տարոնին, ասում ենք գանձի հաջորդը։ Լսի, երկիրը որ ստեղծվեց։ Ստոպ։ Ստոպ։ Նախ բրավո այդ երկրին որ ստեղծվեց։ Այո, երկու միավոր վաստակեցին, եկեք ծափարենք, ընկերներ, Մի հատ նրանք ուրիշ բան անցի առաջ։ Աշխարհի արարումը չհասցրեցին ձեզ բացատրել, Հա, բայց դե ոչինչ, էդ էլ թող չլի։ Ծով ջան, եզրափակում ենք երրորդ փուլը, ընտրեք թեման, քանի սենց մոտիկը։ առանց վնասվածքների հասել ենք Որն ա ստեղ։ քեզ մոտիկ։ Լեգենդները։ Ստեղծագործություններ։ Հա, ստեղծագործություններ, այո, այո, այո։ Գնացինք, ստեղծագործություններ, դա ձեր վերջին որոշումը։ Այո, այո։ Գնացինք, դուք ունեք 1 րոպե ժամանակ ստեղծ։ Այ, Լևոն Շանթ, Հին նա, նա, աստվածներ։ նա, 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 ապրես։ Լսի, հիմա այս Լսում եմ։ Քամյուն ա գրել, կարծեմ։ Կարծեմ Քամյուն ա գրել, Մի բայց կարծի, ասա, ուրիշ բան։ ուրիշը, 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 ուրիշ ձև ասա, ուրիշը։ Ուրիշ երկրից եկած է։ Ուրիշը երկրից, Ինչ ուրիշ լեզու կա, ինչ լեզու։ Ուրիշը բառի հոմանիշ։ Ուրիշ Հա, էլ չեմ ուզում։ Այլ, այլ, չէ, չէ, չէ։ այլ ազգին։ Լսի, այս ինչ դժվար բան էր, ապա։ Այս մեկը Դու որ սերիալում էիր նկարում, էլի հանրայինում էր, կհիշես դպրոցը, ինչի դպրոցը։ Ինչի դպրոցը։ Հա, այդ եմ հրեշտակների Այդ դպրոցը։ հրեշտակներին է հիշի ու մեկ էլ հիշի Լևոն Շանթի ուրիշ գործ, ասենք, այն որ եկավ Կամ հռոմեական։ Կամ հռոմեական ինչ կա։ Կայսրություն։ Ապրես, դե մի Հրեշտակների հատ- կայսրություն։ Ապրես, Ճիշտ է։ լսի, բանը, այն որ ասում է, պրասպեկտով, ինչի վրով է ինքը։ Ինչքան ա պրասպեկտով Չէ, այն բացատրում։ ինչ է, որ Ձգան խանութի այն մոտով։ Չէ, Բանը, որ ասում է, ասա, ասա, հայերենը, հայերենը, հայերենը։ Կամուրջ։ Ապրես, լսի, իսկ ես քեզ ինչ եմ անում։ Սիրում եմ։ Ահա, Կպցրեք, ինչ- ստոպ։ Ստոպ։ Ինչի կամուրջ, արա։ Սիրո կամուրջ, սիրո կամուրջ։ Սիրո կամուրջ։ Սա ինչ է, սա կյանքս ուտում է։ Ու դրա պատճառով չի վաստակում միավոր ծով ջան։ Ապրես, եթե դու կարճ կապեիր։ Եթե դու կյանքը չուտեիր, կիմանար։ Ես քեզ հարց եմ տալի, դու ասում ես կյանքս ուտում է։ Տարան, մենք որ իրար հետ չփ։ Մի կպեք ինձ, խնդրում եմ։ Անվտանգության աշխատակիցն է։ Հավատաց։ Շատ ամ։ Ծով ջան, դու վաստակեցիր Սիրո կամուրջ։ երկու միավոր 10-11 հաշվով, 10-11 հաշվով մի միավոր ընդամենը առջևում են Ծովինարը և Նարեկ, ընդամենը մի միավորով այս փուլում, իսկ ընդհանուր խաղի հաշիվն է Շատ մոտ է։ Դու ինձ լսի։ 28-42։ Ինչ։ Բայց 28-42, բայց եզրափակչում շատ մեծ հնարավորություն կա գալու և անցնելու, հավատացեք։ Յա, լավ։ Բայց քանի որ եզրափակչում չենք կարող 4-ով լինել, պետք է ամեն թիմից մեկական մասնակից լինի, ցանկալի է, վտանգավոր չլինի այդ մասնակիցը։ Դու գնա։ Հա։ Ո՞ր գնամ։ Դու գնա տուն, ես կգամ։ Ովքեր են լինելու ամեն թիմից մեկական մասնակից։ Օրինակ, ձեր թիմից ով կլինի, Ռոման։ Ոնց ես ուզում։ Ոնց Կարող ասեմ։ եք քար մկրատ թուղթ խաղի շնորհիվ որոշել, Ոնց որ ասեմ։ արդար լինի։ Ես լինեմ։ Լուսինեն կլինի։ Ծափահարենք առաջին ֆինալիստին։ Իսկ ձեր թիմից ով Մի հատ կլինի։ որ ասեք ինչի մասին է։ Օ, որ ասեք, Այ որ մի քիչ ասենք, ով հուշեիք, կլինի։ չէ, չեմ ասել։ Ուրեմն Եթե ես լիներ, մենք կլինեմ։ էլ ընտրություն։ Հա։ Վստահում եք, Հա, դե սաղ կյանքս պարտվողը վստահել եմ, էլի։ պարտվողը տուն չի տանի նվերներ, իսկ հաղթողը Պարտվողը կբերի։ տուն չի գա։ Տուն չի գա։ Այո։ Պատրաստ եք այսօր գիշերելու Սունդուկյան թատրոնում։ Ես համարյա Արդեն 20 տարի անտեղ եք։ Ապրում ենք այն։ Շատ լավ։ Կտեսնենք աղջիկների եզրափակիչ, ընկերներ, շատ գեղեցիկ եզրափակիչ ենք ունենալու։ Տղաները, ապրեք, շատ լավ խաղացիք, շատ զուսպ եք, Ռոման, դուք ընդհանրապես հաջորդ անգամ չգաք այգ։ Շատ լավ էր իրականում, շնորհակալություն, չէ, այդ էմոցիաների համար։ Շնորհակալից կարող ենք խառնվել, թե գոնե Չէ, չէ, դուք հիմա դուրս եք գալու տաղավարից, իսկ մենք սենց աղջիկներով մեր համար խաղանք եզրափակիչը։ Գնանք եզրափակիչ, տեսնենք ինչ է լինելու այնտեղ։ Շնորհակալություն լավ խաղի համար։ Եզրափակիչ, խաղում ենք խոսքի մեջ։ Մասնակիցների համար հնչելու են հարցեր որոշակի նախապայմանով։ Ամեն անգամ պատասխանելու իրավունքը տրվում է այն մասնակցին, ով առաջինը կսեղմի կոճակը։ Եթե կոճակը առաջինը սեղմողը չի կարողանում պատասխանել, պատասխանի իրավունքն անցնում է մյուս մասնակցին։ Մաղթում եմ ամեն դեպքում երկուսիդ էլ լավ խաղ, լավ եզրափակիչ, խաղը հրաշալի է եղել, հաղորդումը հրաշալի ստացվել է։ Տեսնենք եզրափակչում ինչպես դուք ձեզ կդրսևորեք։ Սկսեցինք։ Առաջին հարցը։ Քո սիրելի վայրը Երևանում, որի մեջ Ա կա։ Ա կա։ Ա կա։ Ատառ կա։ Դուք չհասցրեցիք։ Թատրոն։ Այո, թատրոն։ Շարժվեցինք առաջ։ Երկիր, որ ցանկանում ես այցելել։ Լոնդոն։ Լոնդոնը երկիր չի։ Անգլիա։ Լոնդոնը երկիր չի։ Ճիշտ է պատասխանել։ Անգլիա։ Դու ցանկանում ես։ Բրավո, գնացինք։ Հաջորդ հարցը։ Վերնահագուստ, որի մեջ Կ կա։ Չհասցրեցիք։ Բաճկոն։ Բաճկոն, ահա, տեսաք, կարմա, ինչպես ասում են։ Գնացինք առաջ։ Անտառում հանդիպող ինչ-որ բան միավանկ։ Արջ։ Ճիշտ է։ Բրավո։ Ջրային տարածք ջ-ով սկսվող։ Այստեղ էր ոնց։ Ջրամբար։ Ջրային տարածք, ճիշտ է, ճիշտ է։ Հաղորդավարին բնութագրող բառ, որի մեջ ո կա։ Որակյալ։ Որակյալ, օ, շնորհակալություն։ Գնացինք։ Բառ կրկնակի բաղաձայնում։ Հավասար էր, բայց ավելի Ուղեղ։ Ես ուղղահայաց։ Օ, ոչ։ Ես ուզում եի ասել ուղղահայաց։ Այս սա ճիշտ պատասխան է, որովհետև երկու բաղաձայն պետք է երեք լինեն, ես համարում եմ սա ճիշտ պատասխան, շարժվեցինք առաջ, բայ երավանկ։ Քնել։ Բայ, քնել։ Դա երկուս է։ Ունեք հանգստանալ։ Հանգստանալ, դա 4 է։ Երկուսդ էլ պարտվեցիք։ Արդեն ուշ է։ Գնացինք։ Արվեստի հետ ասոցացվող բան ձայնավորով վերջացող։ Դե, դες հարցը չեն լսել, ասա։ Ձայնավորով։ Օպերա։ Հասցրեց։ Հասցրեց։ Եվ վերջին հարցը, մուլտֆիլմ, որ ամենաշատն է սիրում նայել։ Ну, погоди։ Ճիշտ է, Դե սպասիր մուլտֆիլմը։ Դե սպասիր, այո։ Շատ լավ եզրափակիչ էր, կուզեք ամբողջ խաղը եզրափակչի նման լիներ։ Համարյա ձերը տենց էր, չնայած։ Շատ, շատ լավ խաղացիք, ես կհնչեցնեմ հիմա ինչ միավորներ եք դուք վաստակել։ 6-12 հաշվով առջևում է եզրափակչում Ես։ Ահա։ Ծովինարը, իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 34-54, 20 միավորով։ Երկու խաղ կարող եք ընտրել ձեզ համար և ձեր ամուսնու համար, ես ասեմ ինչ խաղեր ունենք։ Մենք ունենք այլ կերպը, որը որ մենք խաղում ենք, այն ամենաառաջին փուլի, գեղեցիկ, հավես, որ դուք բացատրում եք միմյանց։ Խոսքի մեջ խաղը, որը շատ դինամիկ, ծիծաղաշարժ մի խաղ է, և սեր խաղը, որը ամուսինների մեջ, ընկերների, սիրային զույգերի մեջ է ավելի հետաքրքիր։ Ես կընտրեմ այլ կերպը և բանը։ Խոսքի մեջը։ Խոսքի մեջ, հա։ Սեր խաղը չէ։ Արդեն անցել է։ Մենք այդքան էլ ռոմանտիկ չենք, մենք ավելի լավ է այսպես Շատ լավ։ ռեալ խաղեր Խոսքի մեջ և այլ կերպ։ Շնորհակալ ենք շատ մեր հյուրը լինելու համար, հավատացեք, սա մեր ամենալավ հաղորդումներից մեկն է լինելու։ Իսկ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, խնդրում եմ չփոխել ալիքը, որովհետև մեր հաղորդումից հետո սկսվում է լուրերի թողարկումը։ Իսկ լուրերի թողարկումը վարում է Լիլիթ Աղբալյանը, առաջին ալիքի երկրորդ ամենագրավիչ հաղորդավարը ինձանից հետո։ Մնացեք մեզ հետ, իսկ ես սպասում եմ Լիլիթի փոխադարձ կոմպլիմենտին լուրերի թողարկման վերջում։ Շնորհակալություն, եթերում այլ կերպն էր։